Ցուն տարածող կայքը։ Դու գիտեք, որ մի շարք նույնիսկ խաղեր կան, որոնք հրահարում են երեխաներին, եւ շատ դեպքեր կան, որոնք երեխաները գնում են մինչեւ ինքնասպանության։ Այսինքն բռնության խաղեր կան, բռնության կայքեր կան։ Այդ ամեն ինչը եւս այդտեղ զետեղված է, եւ այդ կայքերը նույնպես փակվելու են եւ այդ խաղերի ֆիլտրը։ Իսկ կուսակցությունների պաշտոնական կայքերը մնալու են, պարոն Արս։ Եթե բռնություն չտարածեն, տերորիզմի ոչինչ չկա։ Եվ 18 պլյուս մեծ չտարածեն։ Դե մեկը դժվար։ Մի ասեք ամեն ինչն է։ Դա շնորհակալ